16 դարիներ առաջ Թուրքիո մեջ սպանվեցավ Ագոստերցի խմբակիր Հրանտ Դինքը իր խմբակրադան թիմաց։ Ամեն տարի Բոսահայ մշակութային միությունը գվերհիշե Հրանտ Դինքի ժարանքը իր սպանված օրը։ Այսօր հունվար 19 Հայ հորիզոն ցեզի հետ է Բոսահայ մշակութային կենտրոնեն ներս, ուր մեկ մշակութային միությունը գազմագերբած է հադուկ երեգոմը վերհիշելու Հրանտ Դինքի ժարանքը։ Օրվան նյութներ նաև թաքնված հայ ինքնությունները, որ ներկայացուց հադուկ Turkuler Durgutը, որ ուսանած է Նյուֆնլանդ, սակայն այժմ Գաբրի Մոնտրեալ ինքնին թաքնված հայմը։ The main purpose of AGOS was to give voice to the problems of the community, to share an Armenian culture, to bring discussions on free speech, to break taboos, to promote equal citizenship rights, and of course, Armenian genocide recognition. Այս 19 հունվարին որ թաժան ոչրագործությունով մեզնե խլեց մեր սիրելի ինչ թագս մեծ ցավ մեծ դխրություն Bridges between the Armenian community and the public at large started to be built. The closed community was opening to the outside world, allowing them to express themselves and to defend when needed. People who came to Istanbul from Anatolia, people who didn't speak Armenian, were connecting to their community. Even crypto-Armenians in English, leftovers of the sword, kılıç artıkları in Turkish. No matter what title you would like to give them or how to describe them, it does not change the fact that we are talking about those Armenians who are living on our historical lands, Anatolian lands. In the video presented a couple of minutes ago, I mentioned briefly about numbers, exceeds over 2 million. These numbers does not include central Anatolian areas such as Sivas, Tokat, Amasya, Yozgat, and Malatya. So you can imagine how big the numbers are. The numbers are huge. Does this mean they all feel Armenian or would like to learn about their roots? Or do they want to be part of global Armenian community? Let's not be naive. Of course not. During the genocide, some of them they were hidden or even saved by Turkish Muslim peoples, and they don't even know that they have Armenian roots. I hope one day the Turkish government will open their archives, and hopefully one day we will get to know those people. But he found me. Turkuler, welcome to Montreal. Thank you very much. It was very interesting what we witnessed. It was an eye-opening tonight, and I'd like to thank you for that. I wanted to ask you first, as a teenager, you mentioned that when Agos was published, you were around and you remember those days. How did the Agos newspaper have an effect on you, especially on your family? Oh, it was a big deal because we don't speak Armenian. We never learned. So for us to be able to read something in Turkish about Armenian community was a huge opportunity.
it was for the first time we were reading about the community in Turkish. So it was a big deal for us, of course. I do remember every week when my parents brought Agos at home, I was reading the Turkish pages very quickly before dinner, and then I was looking at the Armenian pages, I was looking at the photos, because maybe I would see someone that I know, oh, this is Uncle Blas. So it was a very big deal for us. It was like people like for us. And can you tell us a little bit about your family, your background? Sure. My father, he is Turkish. He grew up in a Muslim Turkish family. Entire family from my father's side, they are Muslim, Turkish Muslims. My mother's side, on paper, we call it on paper Muslim Turkish people. However, my grandmother, my mother's mother, she was the only kid of Kalust Panosyan, who became later Ahmet Koç. So my great-grandfather from my mother's side, he was born as Armenian, he was baptized, but he died as a Turkish Muslim. So it's a mixed, hidden Armenian family, more or less. And how was the situation in your family? Were you open about this subject? Very much so, very much so. My grandmother knew what her father was. My parents were very vocal about it. They taught me, they wanted me to learn both cultures. I learned both musics. I sang in both Sayatnova choir and Ruhisi choir. I took classes for duduk, I took classes for bağlama. They were very open about it. They knew what they are, who they are, and they wanted us to be aware what we are. So it wasn't a hidden subject for us, no. And what about yourself, growing up in a family where you have both traditions, both cultures, both histories? Was it hard for you to grow up in such a family, and did you struggle with your identity? At home it was super easy, it was normal. But because I had to go to Turkish public school, when you have only one parent with Armenian roots, you cannot register an Armenian school in Turkey. Not at least when I was a kid. So my outside home reality was completely different. All my friends, all my classmates were Turkish, who read history books written by the Turkish government. So they were brainwashed, of course. For them, there wasn't a genocide. Even the word genocide was dangerous to use. So it was difficult outside home, but at home we were very peaceful, of course. In terms of identity, at the beginning it was a little bit confusing, to be perfectly honest. But it made sense. I just couldn't put myself in one box. I have a bag full of different cultures, and that's a richness, at least for me. It's a richness, but it is difficult to define when someone asks, what are you? Turkish with Armenian roots, I guess the best thing to say. What about the story of your grandmother, Dudu Çok Panosyan? How did she survive? Well, Dudu Koç, she was a very strong woman. I guess any grandmother in Anatolia has to be strong. It's for historical reasons, for gender roles and everything. She was a very strong woman. She didn't speak much about this, but she was showing her reactions by food. Whenever she lost someone, she always did this semolina helva, of course. But at the same time, she knew how to make Armenian dolma. And she always told me, you have to put lots of onions. That's how we make it. You need to put pine nuts and raisins. Because Turkish version has meats and not much pine nuts. It's different. So for her, she had to survive, and she survived, but her way of coping was cooking. So she cooked a lot, she fed so many people, she invited people over, and she expressed her feelings by cooking.
that's pretty much what we learned from her as well. I also cook, so for the same reasons. Yeah, for her it's a different story because she knew that her father was Kalust, and she never spoke, she never get to learn Armenian, but she was a survivor. How about you? Would you like to learn Armenian? One day, why not? One day, I hope one day it will be easier for us to register schools. So, but sure, of course, why not? And what do you think about the present day situation in Turkey where it hasn't been, the Armenian genocide hasn't been officially recognized? Difficult, very difficult. Not only the policies, the governmental policies, but also societal change is very apparent for the last 20 years. It is more polarized right now, unfortunately, and it is getting more difficult to speak up. I'm not sure if it would be so easy for me to speak like tonight in Turkey. I feel free here in Canada. I don't think it's the same situation in Turkey. Freedom of speech is a huge wound still bleeding, very deep, very difficult, dangerous as well. So it is difficult. Of course, I'm not an expert, I don't know what the solution is, but I understand that dialogue is one step forward. And you've already attended Turkish school. They don't teach you much about the Armenian history, right? Armenian history? No. No. For instance, What about that period of time? let me give you an example. I do remember one day in elementary school, in the secondary school, I was in the 6th grade. We were talking about classical music. I do love classical music even when I was a kid. So they asked me, who is your favorite composer? And I'm like, Hachadurian. And I, who? Hachadurian, Aram Hachadurian. They didn't know, of course. And when I explained, why? Why do you like that? Because that's who am I? So yeah, it is difficult, but yeah, they don't teach anything. When I was a kid, they didn't teach. I don't know what they teach right now, but I don't think it's better. Hrant Dink was the voice of the Armenians in Turkey, of the Armenians who didn't have a voice. What kind of an effect has Hrant Dink left on you? So much, because he wasn't only for pure Armenians, he was for everyone, all minorities, hidden Armenians, non-Armenians, all minorities. Remember, Hrant was fluent in Turkish, Armenian, and Kurdish. So he was a true Anatolian. His way of looking to the world was so humanist and welcoming. Of course, we my generation, we learn a lot from him, but I think the most important thing that we learned from him is hope. Without hope, we can't exist. So he taught us to be hopeful, but also to be open about dialogues. Open your hearts, open your ears, and just listen. I think that's a great starting point. True. And my last question would be about the hidden Armenians, which was on the agenda today. What do you think we should do as diasporan Armenians? How do you think we should approach this subject? With an open heart. They might not speak your language. They might have a different religion. Most of them have different religion. Don't judge them. Just be welcoming, because you share the same culture. I was just saying, yes, my family on paper, they are Muslims, but we cook topik, so so we have the same culture. I listen to Sarigalin in 3 different languages because that's my normal. So for diaspora Armenians, I think it's very important to include everyone, even if they don't speak your language, even if they don't go to church with you, you are sharing the same culture, same history. And I think we will go further to better tomorrows by holding hands.
Thank you very much for this opportunity. We wish you continued success in your field. Thank you so much. Thank you. Thank you for coming tonight. Հոպենետմենի սկաուտական գազմը 2023 թվականի ամռան հայաստանակնացության եւ մարդասիրական օգնության ծրագիրը վերստին կյանքի գոչած է։ Շաբաթ 4 փետրվար 2023-ին Հոպենետմեն գետրոնի Ժիրայր եւ Էլիզ Դերվիշյան սրահի մեջ կգազմագերբե տարեգան դրամահավաք նյութաբես նեցուկ կանգնելու մեր հայրենիքի նոր սերունդի գրթության եւ զարգացման ծրագիրներուն ի նպաստ։ Հրավիրված է Մոնտրեալի հայությունը իր ներկայությամբ սադար հանդիսանալու հայրենիքի օգնության սրբազան աշխատանքին։ Բոլորս միասին Հայաստանի եւ Արցախի համար։ Դոմսերու ապահովելու համար հերացայնել Mary Sarkis 438-365-2454, Իրեն Յաղութի 514-792-3251 կամ Հոպենետմենի Կրասենյակ 514-748-2428։ Երեքշաբթի 17 հունվարի երեկոյան հոծ բազմությունը հավաքված էր Լավալի հայ կետրոնի Բարոնյան սրահի մեջ։ Ներկաները եկած էին դեղեցություններ քաղելու Քեբեկի խորհրդարանի անդամ Շոմեդի շրջանի ներկայացուցիչ Սոնա Լախոյան Օլիվիեի Քեբեկ նահանգի խորհրդարանի ներկայացվելիք ներքախտի նոր ծրագրին մասին։ Բացման խոսքով հանդես եկավ Սոնա Լախոյան Օլիվիեի անդրադարձքի գրասենյակի դնորեն Սիլվանա Սենատորեն, որ հստակացուց ծրագրին նպատակը։ Les bureaux des députés peuvent vous guider dans vos démarches et même se renseigner auprès du ministère afin de faire des suivis avec vous. Les bureaux des députés ne sont pas des experts en immigration et ne peuvent prendre aucune décision concernant vos demandes. Nous sommes ici pour vous informer de façon générale ce qui est offert par l'immigration Québec et Canada comme programme en réunification familiale. Իբր Քեբեկ նահանգի երեսփոխան Դիգին Սոնա Լախոյան Օլիվիե հավատարիմ մնալով իր նախընտրական խոստումներուն հղացած է ներքախտի ծրագիրը անցալով իր շրջանի ժողովրդին բանջներուն։ Արդեն ընդության ադեն միակ դիտը որ գլսեի ծնողներ մայրեր գուլան որ իրենց զավակը Լիբանան մնաց, Սուրիա մնաց, Հայաստան մնաց շատ դժվար ժամանակի գանցին որ ուրախ են հոսլալու, բայց իրենց անդամները մեկը հոն մնացած է։ Ինչ կրնանգնել։ Գիտեն որ օրենք կա եւ աս բերքի հարկվի բոլորը։ Բայց մտածեցի որ 240,000 հոգի գործավոր պետք ունի Քեբեկը։ Քեբեկ նահանգը պետք ունի մեր երիտասարդները քան հոս եւ աշխատի։ Անշուշտ երիտասարդները գնալան մամայի հետ կապրին որ Մաման ալիդև չես կնարցկել, ուրեմն humanitarian գոմով մդազեցի, իպր հայ, իպր անցմը որ ասեգան ունի հալեր, Լիբանան, Հայաստան, ես ագա հասկնամ ինչ որ դուք գսկակոր, ինձ համար կարևոր է որ ամեն չանկս ընեմ, որ պերենք հոս թե Քեբեկի համար կործավոր, դիբար ժողովուրդ կան և ոստեղ աշխատին հբար դնեն հայությունը շատնա, և թե ալ ընդանիքներ իրար միանան։ Ուրեմն եթե Քեբեկի մեջ Trois Rivières գործ գա, Քեբեք Սիթի գործ գա, Շարլվա գործ գա, պատրաստ են գալու երիտասարդները։ Ես ադոր համարսի, պիտի կանչեմ ցեզի, պիտի սկսեմ լիստը եւ պետիցիոն մի դնեմ, Գարավարքյան հետ պիտի բայկարեմ եւ պիտի փորձեմ որ մեր երիտասարդները խոսքան, թե Քեբեկի ժողովրդի մեծ օգնին, കാരണം մենք սերվիս չենք ստանալու։ Օտել գերտաս սենյակները չեն փանալու ամեն սենյակները։ Շատ տեղեր ռեստորանները գես կփանանգոր։ Գործավորի պետք կգա։ Անանք որ եթե մեկը քիչ առաջսավ ոսկերի չէր, բայց գուզեկ որ աշխատին, ասինչ գործը գայրեն, գուզեկան, անանք որ միակ ծևով զերոյեն գսկսին։ Լիստը կպատրաստենք, ամ որ հոս գաբրի կաղկացի է, գաշխադի, արդեն 7 դարվա մեջ Սուրիայը որ հոս եկան, ամենը ֆրանսերեն սորվեցան, զավակները համասարաններն են, ամեն մարդ գաշխադին գոր, անանք որ շատ թյուրին է պացադրել որ նայր աս հաչող ժողովուրդը որ հոս պերիք նայցեք ինչ հաչող են իրենց անդամներ որ մնացած են պերենք, անանք որ լիստը որ սկսած եմ, լիստին վրա ծեր անուն, մագանուն, հասցեք, իմեյլ և
ծեր սելյուլերի թիվը, իսկ որը կուզեք որ բերել մեկ պիտի գրենք, օրինակ եթե եղբայրդ պիտի բերես եւ եղբայրդ մորը հետ է երկու անունները պիտի գրենք, իսկ եթե մեկը պիտի բերե քույրը, քերին, աղջիկը պիտի գրենք օրինակ անունը ծննդյան թվականները պիտի առնենք, եւ ես գործը այս գիշեր կսկսեմ որ 3 շաբաթ աշխատեցա վրան, որ դա ինչպես կնանգնել, Immigration Canada, Immigration Québec հերացանեցին, ֆեդերալ դեպուտեներուն հերացանեցին, ասի այս պրոժեն ունիմ ժողովուրդ պետք ունի շոմեդի ժողովուրդը ինչ կնանգնել, իմ կաղապարս ասե, անանք որ ես ծևերը պիտի գտնեմ բայկարելու եւ աս իրականացնելու թե ամենու թե Québec-ի ժողովրդին։ Երկու թրջուն մեկ քարով զարդեր։ Ինչ ավորփամը գլա օրմա ետ տեսնին եւ ասենք որ հաջողեցան։ Անանք որ օրենքները ասեն, բայց ես պիտի փորձեմ կորձավոր բերել Québec։ Ուր որ լանի Québec-ի 4 ծայրերը։ Կարևոր հոսլան, բادرհասմեն, հերուլան եւ ընտանիքին մոդեցած ընտան։ Ուր որ լանի գտնակ weekend-ին երթար դեսնան։ Անանք որ այս քաղաքային վրա ասե իմ պրոժես ուրախ եմ որ հոսեք, քանի որ կորձավոր պետք ունի Québec-ը, պիտի փորձեմ ծեր շրջանակը Քազանը լա, զարմիկը լա, ինչպես որ գնանք կարևոր մեզի Québec-ը կորձավորը լա եւ ծեր ընտանիքները միացնեն։ Ասե այսօր, շատ մերսի, բարի երեկո, մենք հոսենք ձեզի։ Սույն ծրագրին դրական կողմը այն է, որ թիմում գադարողին համար արգելք չեն ոչ իր բնագած վայրը, ոչ այլ քանիմը հպատակություն ունենալը։ Ձեր ասկականները ուր որ գաբրին որ Սուեդի, Սուրիայի, Լիբանանին կորձավոր պետք ունի Québec։ Կորձավոր գուզենք որ։ Երնալան Սուրիա ծնած է Սուեդ գաբրի։ Ես կորձավոր գուզենք որ կու զավակը դե։ Կերենք սոլիստը կպատրաստեմ որ ատպես։ Իմիգրանտ պիտ բերենք։ Ռեֆյուջի հարճիգա աստեղը։ Մենք իմիգրանտ գուզենք որ կոնտրատ տրավայ չէ։ Այո, կոնտրատ դե տրավայ լա կորձ միտունեն, հա։ Տրուարիվի եւ գամդյանը դե տաշկադի 2-3 տարի։ 2-3 տարվա մեջ ֆրանսիան կստորվի։ Կորձը կանադական էքսպերիանս ունենա։ Թե պիտի դեստան ասկականները սադիկին գաղանթին։ Անանքոր կարևոր չուր գաբրինգոր։ Եվ անշուշտ ըստ կառավարական օրենքներուն առաջնահերթությունը կդրվի այն թիմորդներուն, որոնք թիմումնակրի առավելակույն գեդերը ապահոված կլան։ Այս մասին հագիրճ ծևով անդրադարձավ երեսփոխանը։ Գեդեր գավոր գեդերը բեկի հարկվի է, որքան ավելի շատ գեդ ունենակ, աչավ ավելի չանս ունի ընդունվելու, առաջ բեկի որ ասեն աս ընտանիքը կամ աս անձը գուզենք, քանի որ թիվերը բարձր են, թիվերով գետ, ամեն ինչ ասանք գեդեր գա, օթեն չեն երեսը գա հավնիմադանք չէ, գեդեր գա, ինչ որ գարավարքյունը որոշած է, որ կորձավորը բեկենայի, և ադոր այման գնդրեն, աս անձը բիտ բահենք աданցը, ոչ թե անունը ասկը դարիքը գա, լեզուն գա, ուսումը գա, աս բոլորը և ինչ կորձ պետք ունին հոս, ադակ մդացեն, և դարիքը անշուշտ, որ եթե պանսիոնի ժամանակ, եթե կակ, պանսիոն չի գա, եթե կանադացի չեք, 10 դարի պետք է կանադա բրազիլակ, կանադայի պենշուն ունենալու, անանք որ գուզեն աշխուժ անցել որքան, եթե օրենքով պիտի երթանք, հարապար, երգետ, արգել, աս բոլորը ադեներ պսեն զավակ ունի, ուրեմն զավակը կանադացի պիտելան, անանք որ զավակը գնալան գետը պարծրլա, ուսումը, նամանավան Québec-ը ֆրանսերենը, եթե ոյվ էմեկ օր մգուզե ոս կան, բեկի ֆրանսերին տաս արդեն սկսած լա, ըստաբար պաստատուկտերա բիդի ուզեն, արդեն բիդի գարենա միքան մպարտ խոսիլ, ոչ երկար պարակ, բայց գարենա պարել, ինչպես եք, ինչ անունը, դարիքդ ինչ է, ուր ձնած ես, ասանք բզիկ պաներ, քանի հոգի եք, բարզ ասանք խոսակչուն բեք է կոնե, Québec կալու ֆրանսերները կիտնան, ինչպես միշտեղերն անգլերենը բեք է, լանանք որ աստեղը Québec-ին համար ֆրանսերենը կարևոր է։ Եզրափակելու համար Դիգին Սոնան ներկաներեն խնդրեց, որ բոլոր անոնք, որոնք հետաքրքրված են այս ծրագրով, թող բարեհաջին գրել sona.lakhoyan@asnat.qc.ca հասցեին, որբեսի արձանագրեն իրենց անունները ամփոփչացնելով գարչ թիմումնակիրը։ Արձանագրությանց ժամկետն է փետրվարի 28-ը։ Երեսփոխանը հաստատեց, թե հիմնվելով թիմումնակիրներու հավաքված տեղեկություններուն վրա, անցամբ պիտի ներկայացնե առաջարկը Québec նահանգի խորհրդարան իբր առաջին քայլ։ Թեև դակավին երաշխիք չկա,
Սակայն հույսով ենք, որ ծրագիրը կընդունվի եւ գիրականանան շատերու երազները։ Ամենայն դեպս հուշ կնահատելի կհամարենք միայն ամիսներ առաջ իրես փոխանցված Դիգին Սոնա Լախոյան Օլիվիեի դարած այս աշխատանքը հասնելու իր շրջանի բնակիչներուն գարիքներուն։ Ոստի հաջողության մեր լավագույն մաղթանքները կփոխանցենք իրեն։ Հայտարարություն երեսփոխան Սոնա Լախոյան Օլիվիեի կողմէ։ Նկատի առնելով, որ արդեն բավարար դեղեցություն եւ թիվ ստացած ենք մեր ծրագիրը ներկայացնելու Քեբեկի կառավարության, հունվար 23-ին դադրեցուցինք հավելյալ անուններու հավաքը։ Հadouk ժամանակ պիտի դրամատրենք պատասխանելու եջնամակներուն եւ հերացայնային պատգամներուն, որը ստացած ենք անցնող շաբթվա ընթացքին։ Շնորհակալություն բոլոր մասնակիցներուն։ Տեկեյան մշակութային միությունը կգազմագերբե Սիրո Դոն, Soirée dansante Saint-Valentin Night Party։ Տեղի կունենա ուրբաթ 10 փետրվար երեկոյան ժամը 8-ին Տեկեյան մշակութային կենտրոնեն ներս։ Մուտքի քինն է $50, ներառյալ ջաշը, երաժշտություն եւ անագնկալներ։ Տոմսերու համար հեռացանել Տեկեյան կենտրոն 514 747 6680 կամ Ցոլիգին 514 502 93 70 TV-ին։ Հայ օգնության միություն, մարդասիրական համամարտկային գնոճական միություն, որ հիմնված է 1910-ին եւ գործե 27 երկիրներու մեջ իր բազմահազար գամավորներով։ Հոմը գահասնի հայության գարիքներուն աշխարհասփյուր, հիվանդին, հայ զինվորին, մանկաբարձին, գարոդյալին եւ ուր որ գարիքը գա, աշխարհասփյուր Արցախեն մինչեւ Հայաստան, Հայաստանեն Չավախք, Չավախքեն Բուլղարիա, Լիբանան, Սուրիա, ամեն դեղ ուր որ հայը պետք ունի օժանդակության։ Ուրեմն այսօր կենտրոնական վարչությունը գայցել է լոխի դերմերջյան ջաշասրահը եւ խոհանոցը, ուր մեր հոմի լոխի ինգերուիները շաբաթական 600-ը ավելի ջաշ կպատրաստեն գարիքավորներու։ Այսօր մենք եկած ենք վկայելու իրենց հսկա աշխատանքը, նկարներով միշտ տեսեր ենք, բայց ներկա ալլալը ուրիշ զգացումներ են մեզի համար, շատ հբարդ ենք լոխի դարած ասմեծ աշխատանքին դժվար պայմաններու մեջ եւ իրենց հաջողությունը մաղթենք եւ ինչս եմ բոլորին ուրախ ենք որ հբարդ ենք որ ասպեսի գազագերբությանը գծարայենք ամենքս միասնապար եւ միշտ հասնենք բոլորին ուր որ պետք է։ Ուրեմն աշխատանքները մենք ունենք խոհանոցի հանձնակում, որոնք շաբաթական ծրությամբ շաբաթը 3 օր գուքանք խոհանոց եւ նախսկսելու համար պատրաստենք նախապատրաստությունը գսկսենք պատրաստելու ջաշերուն իսկ չորեքշաբթի ջաշին փաշխումը գլա ուրեմն ինչպես գիտենք տնտեսական այս ծանր դակնաբը որ քիչ մը երթևեկի դժվարությունները կան որոնք քիչ մը հերագա շրջանեն չեն գնար կալ այսինքն ստանցնել մենք կհասցնենք իրեն ջաշերը
մենք կխրգենք ունենք ընկերային ծառայողը նաև գետրոնի, որ շատ մեծ ներդրում ունի, այսինքն իրենց աշխատանքով միասին գործենք։ Ունենք հիմա ներկա 13 մասնաճյուղեր, որոնք գուքան իրենց ներկայացուցիչներեն, ընկերներեն, իրենց ինքնաշարժներու մեջ գզեդեղեն եւ գդանին եւ լոխի ցերամp վարչություններու, այսինքն ընկերուներու ցերամp դարձյալան որ գնագում պենգուկագարնե ամբոր չի գնար դարձյալ իրենց դուները գդանին աշխատանքը մեծ է, սակայն կողոնակությամբ գնենք, որովհետև գահավադանք այս աշխատանքին շատ մեծ հաճույքով կաշխատենք, նաև գբարդենք մեր հովանավորությամբ բլոկի շրջանային վարչության եւ աջակցությամբ մեր հոմի գետրոնական վարչության անշուշտ ծախսը մեծ է անգերց ասելու համար, որտեվ ներկա սողություն արդեն հստակ է, որը հիմա ներկա թիվերնից 600 ընտանիքներու գուտանք, ընտանիքներ կան, որ մի քանի, այսինքն մեծ բազմանդամ ընտանիքներ ունենք, որ անոնց մեկ բաժին չենք դար ավելիով գուտանք, բայց այսինքն ինչ ասեմ անգերց ասելու համար, որ ասկան մեծ աշխատանքը շատ մեծ հաճույքով եւ ինչպես թեթև կանցնենք չենք ասկար։ Մենք կանագով անշուշտ կբادرաստենք շաբթվան գերագուրները, երեք շաբթի օրը գերագուրի պատրաստությունը գլա եփել բաժին մը գեպենք, բաժին մը ոչ, հաջորդ օրը կշարունակենք մեր գործունեությունը եւ արդեն ծրարելու կսկսենք եւ կբաժնեն դոբրակները կբաժնվին, ինչպես որ կտեսնեք։ Թե ցավալի է կտեսնենք մեր ժողովրդի վիճակը, որոնք կուքան ջաշարնելու, բայց մեր ընկերուները, որոնք մեծ հաճույքով կաշխատին եւ ժբիդը թեմքերին երբեք թշկոհանք չի գա, ադիկա մեզի համար իսկապես հբարդացուցիչ է եւ մաղթենք, որ մեր ժողովրդի վիճակը բարելավի եւ մեր ընկերուներն անհանգիստ տնեն, բայց բոլորին վարձ կգադար իսկապես շատ տպավորիչ էր ինձ համար։ Մեզի համար իսկապես հբարդություն է այսօր ներկա ելալ եւ ծեր աշխատանքը անցամբ տեսնալ։ Միշտ նկարներու մեջ լսած ենք, զեկույցներեն մտի գրած ենք, բայց երբ որ անցամբ կտեսնանք ցերկով պատրաստած ջաշը, ցեր հոգվով պատրաստված, սրտով պատրաստված ջաշը, այսինքն մեր կորձը գթյուրացնե բոլոր հոմույներուն կորձը աշխարհասփյուր։ Շնորհակալություն ծեր դարած աշխատանքին, շնորհակալություն ծեր հավատարմության եւ ծերքերն ու թալար։ Բարականները որ կան ուղղակի դիմացը գուտվին, որովհետեւ ժամատություն առնեն, դամ ժամատություն եթե առանց անարդեն, բժիշկինքով իրենց արձանագրումը կբահեն, վճարումը կլինի շատ խորհրդանշական գումարը եւ կբարձրանան ամեն մեկի իր բաժին։ Հիմա եթե բժիշկը արդեն իրենց հանձնարարած արյանքը լուծում բնականաբար դարակուծարան կուտվին, իսկ եթե շողանագարումի որևէ բան թելադրած է, մեր բաժանմունքի մեջը մամոգրաֆին է, էքսրեյն է, էկոգրաֆին է, պանորամիկն է, ամենը ներսը սարքավորված է, հիմա հիվանդ կա չենք կրնար մտնել եւ հոս իրենց թելադրված կնությունները կգադարեն։
Ձեր արվեստը հիմնված է արդեն, որովհետեւ մեր հայկական արվեստը իր մշակույթով, իր ամեն ասենք բաներով բահբանվի եւ սերունդ փոխանցվի, որովհետեւ չգործվի, գորուստե փրկվի։ Առավել իր նպատակն է նաեւ հայ դիգնոջ կորց հայթայթել, միևնույն ժամանակ օգնության խաչին եկամուտի աղբյուր դարձած է։ Ուր գաշխադիկ աշխատանոց մգա հադուկ կամ իրենք դուներու մեջ գաշխադին ինչպես է գործելացևը։ Հանձնախումբը անշուշտ աշխատանոց ունի, որ շաբաթական թրությամբ հոն գահավաքվի եւ իր ժողովը գնե եւ իր աշխատանքները կտանի։ Հոն ամեն ինչ կդրսևորվի եւ գիչնե հոս խանութեն գուքան աշխատավորները հանցնգարն են, որովհետեւ դանին իրենց տուները հոն ծերակորձը գաշխադին եւ կվերադարձնեն։ Միևնույն ժամանակ իրենց վճարումները գլա հոս խանութեն ներս։ Այո, խանութը հոս վճարադունը Բուրչամուդի գետրոնն է եւ օդարներ կնումներ գնեն եւ ընդհանրապես սպոսաշրջիկներ ով են կնողները։ Բնական է, այսինքն նախ պետք է ասել, որ անշուշտ հայերը ավելի են, առավել անցորդներ եթե դեսնեն, նկատեն Բուրչամուդի մեջ իրենց շրջաբդուդի ադեն, կդեսնեն եւ կմտնեն, նույնպես տուրիստները, մանավանդ մեր հայ տուրիստները, որոնք հադուկ կուքան եւ գայցել են եւ իրենց քնումները գնան։ Կենտրոնական վարչությունը լրիվ գազմով այսօր կգտնվի Լիբանան, գրնակ նախ ասել ով են գազմը եւ քանի օկիով ներկա եք եւ որ երկիրներ են ներկա եկոս։ Սիրով, ուրեմն կենտրոնական վարչությունը 11 անդամներ կփոխանա, որում 6-ը ամերիկայեն են, 1-ը կանադայեն, 1-ը միջին արևելքեն, 1-ը ֆրանսայեն, 1-ը հայաստանեն եւ շրջունաթորը, որ այս անգամ հանձնվեցավ Ավստրալիային այս տարեշրջանին համար։ Ձեր դպավորությունները ինչ են Լիբանան, այսքան դակնապները անցավ եւ դուք նեցուկ կեցակ Լիբանանի եւ հսկայական աշխատանքի գողքին Լիբանանը չմորցակ։ Ինչ է ձեր դպավորությունները, երբ որ ներկայացակոս։ Առաջին անգամս է Լիբանան, ուրեմն անցյալի այդ իրականությունը չեմ գիտեր ես Լիբանանի, բայց գրնամ այս ծևսել, այո, Լիբանանը անցած է շատ տակնապ է եւ թեր գանցնի տակնապները, սակայն հույսի նշույլը կտեսնամ եւ հույս ունիմ, որ Լիբանանը ինչպես գրծավ դուն դառնալ ցեղասպանութենե ժողոբրած այդ ժողովրդին, այսօր թերևս արդիական միջոցները ունենալով
եւ նաեւ փանակը իր մեջքին ունենալով, այսինքն համայն սպյուրքը իր գրնագին ունենավ, նորեն պիտի կարենա ոտքի կանգնել եւ բարելավվել։ Իբր գետրոնական վարչության ադենաբեդուի եսկայական պերգացեր ուսերուն եւ ընդհանրապես ինչպես որ սիկ բանակը ինչ մարտահրավերներ կան հիմա կորձի այս կամպանը ռածեք ինչ մնաց որ չեք կրած Շատ բան կա որ չեն կրած վերջին 3 տարին քանի որ կորոնաջահրի ստիպողական պայմաններու մեջ էինք եւ քանի որ Լիբանանի հարցերը կամ դակնաբը սկսավ առավել Հայաստանի եւ հայրենիքի դակնաբը գազագերբչականին եւ կորձնական այդ աշխատանքներուն դեր արիտը չենք ունեցած դալու եւ հույսով ենք որ այս հաջորդ տարվան ընթացքին կգետրոնանանք մեր ներքին հոմական հարցերով ինչպես նաեւ ժողովրդին նաեւ հասնելով մեր ընտրությունը ճիշտ այդ տակտամելի օրերը եղան կորոնաժահրը եկավ տնտեսական հարցերը եկան բայթումը բայց միշտ մենք հավատացած ենք միությունը զորություն է այս քալերին ամեզի համար շատ մեծ հաջիկ մնե որ դասնյակ դարիները դեռ չէին եկած անշին 23 տարի է չեն եկած մեզի համար մեծ բախտավորություն մեր օրերուն եղավ ասիկա շատ շնորհակալություն բոլորին բարձ կգադար մեր գետրոնական հոմի գետրոնական վարչության բարձ կգադար ծեր բարձ կգադար որ մեր ցայնը կհասցնենք ամեն կողմ շնորհակալ եմ 44 օրյա պատերազմին չեմ գրնար ներկայացնել ինչ օրեր անցուցինք Հոմի գետրոնը դարձավ մեղվի պետակ ամեն վարգյան գստանայինք վիրավորներու զոհվածներու լուրերը տեղորայքը ապահովելու իրենց սնունդ հասցնելու իրենց ընդունելու եւ այդ օրերուն զինվորի դամ մեր հաշմանդամ դղոց մեծ օգնություն օժանդակություն հատկացուց հայօգնության միությունը Լա դիգա սնունցով, լա իրենց ապահովելով, նոր կորձիկներ, նոր սարքեր, լաբորատուար, այդ բոլորը ապահովեց։ Հիմա ինչ նոր ծրագիրներ ունիք Հայաստանի մեջ։ Հայաստանի հոմը այս օրերուն գաբրի ինչպես երգիրը քաղաքական ծանր ասենք իրադարձության մեջ շատ դժվար են պայմանները, աբակայն հայտնի չէ, լույսը չենք տեսներ, բայց այդ վիճակի մեջ հոմը կգոյատևե, հասնելով նորեն իր առաքելության, հասնելով անգարին, հասնելով ձերին, հասնելով որպին, հասնելով նորածինին եւ շարունակելով իր մնայուն ծրագիրները հուսամ չկրկնվիր եւ չենք ունենար ատկային զոհ եւ չենք ունենար այդ վնասները, որ ապրեցավ հայրենիքը, մանավանդ Արցախը։ Ես Արցախ գտնվեցա պատերազմեն 6 անգամ, Արցախի մեր ընկերուհիները չեք պատկերացնել որքան ուժեղ են, ժպիտով կգոյատևեն հագարակ իրենց ծանր պայմանները, բայց ուժեղ են, կմնան իրենց հողին, կարճած չեն լքեր հոմի կորձը կշարունակեն նույնպես էլ Հայաստանը Այսօր Լիբանանահայ քաղուտը եւս իր գարիկը ունի եւ մենք պետք է գերանանք իր գողքին որպեսի ձաղգի այս հայահոց քաղուտը գրգին անգամ ձաղգի եւ իր ոտքերուն վրա գարենա մնալ հսկա հիանալի աշխատանք կդարվի հայաբահբանման ցևով այս քաղուտեն ներս եւ մենք պետք է կուրկուրանք այս քաղուտին վրա եւ այսօր գալով հերավոր Ավստրալիայեն դեսնելով այս չերմ հարազատ հայկական շունչով լեցուն Լիբանանահայ քաղուտը զիս անցամբ գրգին նոր ուժով նոր ոգևորությամբ կլեցնե եւ ես կերտամ ավելի մեծ հույսերով այո շատ երևույթներու արժեվ կգտնվի հոս եղած ադեն որ գուզեզիս սակայն այդ մեկը պետք է պատճառ հանդիսանա որ մենք միետ կենանք մեր կորձեն ընդհակառակը ավելի մեծ ուժով մեծ թափով պիտի լծվենք աշխատանքի եւ պիտի աշխատենք կորձենք հանուն մեր ժողովրդի բարօրության սպյուրքի մեջ եւ հայրենիքի մեջ Ես Լիբանան ծնած եմ մեծած եմ 20 տարեկանից քաղտած եմ Միացյալ Նահանգներ Դժվար իրականության առջև ենք ասկովին ամբողջ, սակայն ետ վերադառնալ Լիբանան եւ աստակնաբալի օրերուն
դեսնել ժողովրդի թեմքերը, դեսնել մանուկներուն արդահայտությունները, իսկապես հուզմունքով լեցուն, սակայն կոնե հույսի նշույլը դեսնելու կարելիությունը գրցանք ունենալ գխորին։ Դժվար էր, որ առաջին հերթին ընդունինք, որ ասպես եղավ Լիբանանը, որովհետև Լիբանանը քաղուտ մներ, որ սերունդներ դաստիարակեց, սերունդներ հայթայթեց ամբողջ աշխարհին, դաստիարակելու դարբեր շրջաններ, սակայն այս օրերուն աստակնավալի վիճակին մեջ դժբախտաբար բոլորիս օգնության կարիք ունի եւ որպես հայ, որպես հոմուհի, որպես ասկազմակերպության մեկ մասնիկը բոլոր մեր չանքերը պիտի լծենք, որ կարենանք օգնության հասնին թե լիբանանահայության, թե սուրիահայության, թե Հայաստանի ու Արցախի հայրենիքին եւ որ որևէ մեկ հայ անց կդարավի, հոմը պետք է հոմ ներկա գտնվի, մեր բարդականությունն է։ Շատ կցավիմ, որ իմ ծննդավայրս այսպես օրերու հասած է, դեսնամ թե ժողովուրդը որքան ցավ կդանի, որքան դարաբանքի մեջ է, բայց մի անգուզեմ սել, որ մենք միշտ մեր հայ ժողովրդին հետնենք, լոխին, մեծ այսինքն շապո գստեն, ինչ կսեն, այ սլուտ եմ, եւ մենք միշտ կեթոնագանը իրենց թիգուն կանգնած ենք, իրենց բոլոր պրոգրամները պիտի կաչալերենք եւ թող գիտնամ որ Լիբանանի հայությունը հոմը միշտ իրենց համար է, մենք ծնած ենք ժողովրդին հետ, ժողովրդին համար, մեր մոտոն այդ է։ Հաջողություն կմաղթեմ մեր լոխի սիրելի ընկերներուն, իրենց աշխատանքը շատ ծանր է, բայց մենք իրենց առանցին չեք ցկել, միշտ իրենց կողքին ենք։ Շնորհակալություն եւ մերսի։ Այդքան մեծ ուրախություն ինձ պատճառ է, իմ բոլոր ընկերներս միադեղ ժողովրդիս հետ, ժողովրդիս համար աշխատանքներուն համար։ Շատ զսկացված եմ, հակառակ որ լիբանանցի եմ այս տարի 4-րդ քալս է, բայց այսօրվա զգացումներս ոչ մեկ դեղ գա եւ ուրախությունս շատ սահման չկա։ Իսկապես շատ հուզիչ է մեզի համար այսօր վերագտնվել Լիբանան, անշուշտ բավական ժամանակ առաջ է որ ելած եմ ես Լիբանան, բայց Լիբանանը միշտ մեր սրտի մեջ է եւ միշտ բոլորս արդյունքների գումյան կմտածենք մեր ժողովրդի մասին։ Մեզի համար այնքան հբարդանալի էր այսօր հոս ներկա ալալ մեր ընկերուներու մեջ լոխի աշխատանքները ագանադեսը լոխի աշխատանքները որ բազմազավալ իսկապես այսին ժողովրդի ամեն խավերու հասնի եւ այդ բոլոր աշխատանքը որ արտասահմանեն գդարվի այդ գումարները հասցնելու այսօր մենք ականանդես կլանք որ ինչ ցևով կմատակարարվի այդ բոլորը եւ որքան դարբերություն կնեն այդ մեր աշխատանքը լիբանահայ արորիայի մեջ իսկապես շատ հբարդանալի է շատ հուզված ենք եւ շատ ուրախ ենք ներկայալալուց։ Այսօրվա հավաքին ծանոթացանք հոմի գետրոնական վարչության ընկերուներուն, ներկա էին նաեւ լոխի շրջանային վարչության ընկերուները եւ լոխի մասնաճյուղերու վարչությունները։ Անոնք միասնապար ուխտեցին շարունակել իրենց վսեմ առաքելությունը, մարդկային առաքելությունը, որ մարդկության եւ հայության կնպաստե։ Ցեզի հետեր Սիլվա Սողոմոնյան, Հայ Հորիզոն, Լիբանան։
Սուրբ Հակոբ առաջնորդանիստ մայր եկեղեցին գարիքն ունի մասնաժամ օգնական կարդուղարիմը, ապահովելու համար եկեղեցվո քրասենյակի հեզասահ գործունեությունը իսպաս եկեղեցվո առաքելության եւ նպատակներուն։ Հարգե, որ տեխնազուն դիրաբեդե հայերեն եւ ֆրանսերեն լեզուներուն, լա հաղորդական, լա վարժ համագարկիչի կորզածության, դիրաբեդե Microsoft Office եւ social media ծրագրերուն։ Տեխնազուն համարադուբդիլա եկեղեցվո կորզավարին բիդե աշխատի 5 օրեր օրական 4 ժամ գիրագիեն 5 շաբթի։ Կխնդրվի, որ հետաքրքրվողները իրենց ասպարեզային գենսակրագանը CV-ին ուղարկեն եկեղեցվույս կորզավար Փարեշնոր Գարո Սարգսակ Նոխուդյանի, եչ հասցեին garo.nokhudyan@surphagop.net